ԱԱՑ-ի տնօրենը հորդորում է իր ղեկավարած կառույցի շուրջ արհեստական վեճ չստեղծել՝ նկատի ունենալով Դավիթ Սանասարյանի սկանդալը։ Արթուր Վանեցյանը շեշտել է, որ ազգային անվտանգությունն իր աշխատանքը կատարում է մաքուր, օրենքի բոլոր կետերը պահպանելով։ Ազգային անվտանգության ծառայությունը այս կարճ ժամանակահատվածում ձեռք է բերել շատ մեծ հեղինակություն հասարակության շրջանում, և որևէ մեկը իրավունք չունի ազգային անվտանգության ծառայության հետ խոսել, շանտաժի կամ փորձեն վախեցնեն, որպեսզի մենք մեր գործառույթները չիրականացնենք։ Արթուր Վանեցյանը ընդգծել է իրենց աշխատելաոճն ու սկզբունքը, օրենքի առաջ պատասխան է տալու հանցանք գործած յուրաքանչյուր անձ, անկախ նրանից, թե ինչ պաշտոնի է և քաղաքական որ ուժի ներկայացուցիչ է։ Եթե կլինի մի դեպք, երբ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ինչ-որ մի անձի նկատմամբ իրականացնի ապօրինի հետապնդում, ես այդ օրը պատրաստ եմ պատասխան տալ, թե օրենքի առջև, թե հասարակության առջև և բոլորի առջև։ Այ որ օրը կլինի նման դեպք, ես այդ օրը ոչ կաշխատեմ ազգային անվտանգության ծառայությունում, ոչ էլ կկարողանամ հասարակության և քաղաքացիների աչքերին պարզ նայել։ ԱԱՑ-ի տնօրենը, պատասխանելով Դավիթ Սանասարյանի պնդմանը, թե Արթուր Վանեցյանն ազդում է գործի վրա, նշեց, որպես հետաքննություն իրականացնող մարմնի ղեկավար ինքը չի ազդում գործի վրա, բայց գիտի բոլոր մանրամասները։ Լրագրողը նաև ճշտում է, թե կա տեսանյութ, որտեղ Դավիթ Սանասարյանը կաշարք է վերցնում։ Մի քանի օր առաջ Դավիթ Սանասարյանը հայտարարել էր, թե իր ձեռքը կկտրի այն լրատվամիջոցում, որը կհրապարակի որևէ կադր, որում ինքը կաշարք է վերցնում։ Արթուր Վանեցյանը կարծում է, որ անդամահատության կարիք չի լինելու։ Շաքի Ղազարյան, ժամդրատվական։